Դուք եղաք ոչ միայն զինվորներ, այլ լեռներ, որ կանգնած են ամենախավար ժամանակներին։ Ձեզնով սկսվում է այն պատումը, որ կոչվում է խիզախություն, պատվաբերություն, արժնով կերտված հայրենիք։ Ռուստամ, քո աչքերում կրակը երբեք չէր մարում, ու դու այն վառեցիր բոլոր նրանց սրտերում, ովքեր կանգնեցին քո կողքին։ Դու ապրեցիր որպես զինվոր, կռվեցիր որպես առաջնորդ և ընկար որպես հերոս։ Քո անունը արյունով գրված մեր հողի վրա մնաց հավերժ։ Դու չես լռել, Ռուստամ, դու խոսում ես ամեն անգամ, և սև հողը կրկին ոտքի է կանգնում։ Սերոբ, դու այսօր մեզ հետ ես, բայց ազատ չես, ինչպես մի արծիվ, որին կապել են, մոռանալով, որ նրա թևերի տակ ճախրում է մի ամբողջ ժողովրդի ոգի։ Քո պայքարը դեռ շարունակվում է ուրիշ ճակատում, և մենք հավատում ենք, որ մի օր դու կրկին կբարձրանաս ինչպես միշտ, առանց խոնարհվելու, քո եղբոր խիզախությունն աչքերումդ։ Դուք երկուսդ սերնդի ուղենիշ եք, մեկը հավերժացած երկնքում, մյուսը կանգնած փորձության առաջ, բայց երկուստ էլ մնացել եք մեր հպարտության շունչը, մեր ոգու լրակյաց ճիչը։ Դուք սեղովազներ եք ոչ միայն ջոկատի անունով, այլ ձեր էությամբ, արագ, ուժեղ ու անհաղթ։ Ձեր կյանքը եղավ պայքար, իսկ ձեր անունը հաղթանակ։ Խոնարհվում ենք ձեր առաջ, մեկին որպես անմար լույս, մյուսին որպես կենդանի դրոշ։